Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են, ընդդեմ սուդի և գեղձիկի։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը քննարկեց Սևրի դաշնակցի նշանակությունն ու առաջիկա նստաշրջանի օրագարկը։ Շահմասորի եզակի թևավոր խաչկարը հայկական միջնադարյան ժառանգության բացառիկ գոհար։ Սանահինի վանքը հայկական միջնադարյան մշակույթի փառահեղ կենտրոն։ Արևմտյան Հայաստանի առաջին գին բժիշկը։ Բաքուն կփորձե մեզմեն խլել Ուրարտուն, Արարատի թագավորությունը։ Միքայել Բադարյան։ Եղերն թե ցեղասպանություն։ Վահանակորք, վերապրումի և վերամիավորման խորհրդանիշ։ Իշխանական պատգամավոր Ալխաս Ղազարյան հայտարարած է. ոչ մեկ նախկին ղեկավար եղած է, որ Արցախը ջանցած է Հայաստանի գազմին մեջ, բոլորը ջանցած են Բաքվի գազմին մեջ։ Այս հայտարարությունը ոչ միայն պատմաիրավական դգիտություն է, այլև քաղաքական ցախողումներն ու ազգային ցեղային զդումը արդարացնելու փորձ։ Սակայն իրականությունը հիմնված է իրավական փաստաթուղթերու վրա։ Իշխող ուժը գշահարգե 1991 թվականի դեկտեմբեր 21-ի Ալմա-Ատայի հռչակագիրը, բնդելով թե Հայաստան անոր միջոցով ջանցած է Բաքվի դարածքային ամբողջականությունը ներառյալ Արցախը։ Սակայն 1992 թվականի փետրվար 18-ին Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հռչակագիրը վավերացնելով կատարած է պաշտոնական վերաբահում, ըստ որուն Հայաստանը կճանչան նախկին ԽՍՀՄ հանրապետություններու սահմանները միայն այն դարածքներուն մասով, որոնք ինքնորոշման միջոցով դուրս չեն եկած տվյալ հանրապետության կազմեն։ Քանի որ Լեռնային Ղարաբաղը 1991 թվականի դեկտեմբեր 10-ի անկախության հանրաքվեով արդեն իսկ իրավականորեն դուրս եկած էր ադրբեջանական ԽՍՀ-ի գազմեն, Հայաստանը Ալմա-Ատայի հռչակագիրով երբեք չէ ջանցած Արցախը Բաքվի գազմին մեջ։ Նաև անհիմն է բնդումը, թե բոլոր նախկին ղեկավարները Արցախը ջանցած են Բաքվի գազմին մեջ։ Միջազգային բանակցային ամբողջ գործընթացին ընթացքին Հայաստանի դիրքորոշումը եղած է, որ Արցախի ղեկավարիչը պետք է որոշվի ՀՀԳ Մինսկի խումբի հովանիի ներքո Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Ոչ մեկ փաստաթուղթ ստորագրված է, ուր Արցախը հստակորեն նշված է Բաքվի գազմին մեջ։ Հարգելի հայրենագիտներն ամբողջությամբ կարելի է գարտալ մեր պաշտոնական գայքեն։ Հունիսի 10-ին Արցանց ձևաչափով կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 20-րդ նիստը։ Նիստի ընթացքին ներկայացվեցավ Սևրի դաշնակցի վավերացման գաղափարին եւ անոր պատմաիրավական նշանակության վերաբերող զեկույցը։ Ընդգծվեցավ, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմինակ Աբրահամյանի նախաձեռնությամբ իրավական հարթության վրա ամրագրված հունիս 22-ը արդեն 10 տարի շարունակ կնշվի որպես Սևրի դաշնակցի վավերացման խորհրդանշական օր։ Նշվեցավ, որ դաշնակիրը կշարունակե մնալ հայ ժողովրդի պատմական իրավունքներու հիմնարար փաստաթուղթերեն մեկը եւ կարեւոր դեր ունի ազգային հիշողության պահպանման մեջ։ Ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան ներկայացուց նաեւ հունիս 13-ին կայանալիք 3-րդ գումարման 7-րդ նստաշրջանի օրագարկը, ուր նախադեсված են հանձնաժողովներու հաշվետվություններ, հետագա ծրագիրներու քննարկում եւ կառավարության հաշվետվությունը։ Նիստի ավարտին նախագահ Արմինակ Աբրահամյան ամփոփիչ խոսքով անդրադարձավ ազգային նշանակության հարցերուն եւ պետական կառույցներու գործունեության շարունակականության կարևորության։ Մարտակերտի շրջանի Շահմասոր գյուղին մեջ գտնվող 10-րդ դարու թևավոր խաչկարը հայկական մշակութային ժառանգության բացառիկ նմուշներեն մեկն է։ Անոր առանձնահատկությունը այն է, որ մակերեսին վրա քանդակված են արևային ժամացույցներ, հայկական միջնադարյան գիտական եւ ջարդարավետական մտքի ուշագրավ վկայություններ։ Արևային ժամացույցին վրա պատկերված են 1-ին 12 թիվերը, հայկական այբուբենի դարերով այբեն մինչև ժ-փեն։ Մասնակիցներու համաձայն անիկա հայկական արևային ժամացույցներու շարքին երկրորդ ամենեն հին օրինակն է, զիջելով միայն Զվարթնոցի արևային ժամացույցին։ Շահմասորի խաչկարը նաև աշխարհի մեջ հայտնի ընդամենը 2 խաչկարերեն մեկն է, որոնց վրա պահպանված է նման ժամացույցային համակարգ, ինչ որ անոր գուտա բացառիկ արժեք։ Այս եզակի հուշարձանը կվկայե Արցախի հայկական հարուստ մշակութային ժառանգության, միջնադարյան վարպետներու բարձր արվեստին ու գիտելիքներու մասին, մնալով ազգային ինքնության եւ պատմական հիշողության կարևոր խորհրդանիշ։ Լորիի մարզի մեջ գտնվող Սանահինի վանքը Հայաստանի ամենեն արժեքավոր պատմամշակութային եւ հոգեվոր գոտողներեն մեկն է։ Հիմնադրված 10-րդ դարուն անմիջնադարյան Հայաստանի մեջ դարձած է գրթության, գիտության եւ մշակույթի կարևոր կենտրոն։ Սանահին անունը ըստ տարածված մեկնաբանության կնշանակե սա անգեհին է, ակնարկելով մոտակա Հաղբատի վանքին համեմատ ավելի վաղ կառուցված ըլլալուն։ Սանահինը իր ծաղման շրջանը ապրած է Բագրատունյաց եւ Գյուրիգյան թագավորության դողմերու հովանավորության ներքո։ Հոն գործած է հեղինակավոր դպրոց
կազմը, ուր դասավանդված են աստվածաբանություն, գիտություն, բժշկություն եւ արվեստներ, վանքը դարձնելով շրջանի կարևոր գրթական կենտրոններեն մեկը։ Վանական համալիրը կներառի եկեղեցիներ, մատենադարան, զանգագադուն եւ նրբական տակ խաչքարեր, որոնք կվկայեն հայկական միջնադարյան ջարդարաբեդության ու քանդակագործության բարձր մակարդակին մասին։ Կանաչաբադ փլուրներով շրջապատված այս սրբավայրը մինչև այսօր կշարունակե պահպանել Հայաստանի հոգևոր, կրթական եւ մշակութային հարուստ ժառանգությունը։ Հունիս 10-ին կհիշատակվի նշանավոր թրքահայ բժշկուհի Զարուհի Քավալջյանի մահվան տարելիցը, որ պատմության մեջ հայտնի է որպես Թուրքիո առաջին կին բժիշկը։ Զարուհի Քավալջյան ծնած է Ադապազարի մեջ, այն տարիներուն, երբ Օսմանյան կայսրության մեջ գիներուն արգելված էր բժշկական կրթություն ստանալը, ան մեկնած է Միացյալ Նահանգներ եւ ուսանած Չիկագոյի բժշկական բաժանմունքին մեջ։ 1903-ին ուսումը ավարտել է ետք, վերադարձած է հայրենիք եւ դարձած երկրի առաջին կին բժիշկը։ Աբդուլհամիդ II-ի իշխանության օրոք գործող սահմանափակումներուն պատճառով անչեր գրնար ինքնուրույն բժշկական գործունեություն ծավալել։ Քավալջյան աշխատած է հոր գողքին, դասավանդած է կենսաբանություն, իսկ առաջին համաշխարհային պատերազմի տարիներուն ներգրաված է բժշկական ու բարեգործական աշխատանքներում մեջ։ Հետագային հաստատված է Կոստանդնուպոլսո մեջ, դասավանդած Սկյուդարի ամերիկյան աղջկանց քոլեջին մեջ եւ ծառայած որպես բժիշկ։ Շրջապատի մեջ հայտնի էր դոկտոր Կավալ անունով։ Անոր կյանքն ու գործունեությունը ոչ միայն հայ գիներու գրթական եւ մասնագիտական առաջընթացին վկայություն են, այլ նաեւ կարևոր էջ մը կկազմեն գիներու իրավունքներու եւ բժշկագիտության պատմության մեջ։ Զարուհի Քավալջյանի անունը կշարունակե մնալ նվիրումի, գիտելիքի եւ հասարակության ծառայելու բացառիկ օրինակը։ Վերջին օրերուն ադրբեջանական լրատվամիջոցներ լայնորեն կտարածեն դեղեցություններ Նախիջևանի Օծասար լերան վրա գտնվող Ուրարտական Սեբակիր արձանագրության մասին, զայն ներկայացնելով որպես նոր բացահայտում։ Սակայն մասնակիցները կնշեն, որ այդ արձանագրությունը գիտական աշխարհին ծանոթ է արդեն տասնամյակներ ի վեր։ Ուրարտակետ Միքայել Բադալյանի համաձայն արձանագրությունը հայտնաբերված է 1988-ին եւ բազմիցս ուսումնասիրված ու հրատարակված է հայ եւ միջազգային գիտնականներու կողմէ։ Ան կպատմե ուրարտական արքաներու արշավանքներուն, նվաճումներուն եւ խալդի աստուծո նվիրված իսագարքերուն մասին։ Բադալյանի կարծիքով ավելի կարևոր է հասկանալ, թե ինչու ադրբեջանական կողմը ճիշտ հիմա սկսած է լայնորեն խոսել այս արձանագրության մասին։ Տարիներ շարունակ անոնք փորձած են ժխտել Նախիջևանի մեջ ուրարտական ներկայությունը, մինչդեռ այսօր նույն արձանագրությունը կներկայացվի որպես կարևոր պատմական փաստ։ Ըստ մասնակետին, այս մոդեցումը կրնա ունենալ նաև քաղաքական նպատակներ, քանի որ շրջանի պատմության մեկնաբանություններուն շուրջ տեղեկատվական պայքարը վերջին տարիներուն ավելի սրած է։ Ան կշեշտե, որ նման հարցերու գնահատումը պետք է հիմնվի գիտական փաստերու եւ միջազգային մասնագիտական ուսումնասիրություններու վրա, այլ ոչ թե քաղաքական նպատակահարմարության։ Բարերը միայն անցյալը նկարագրելու միջոց չեն, անոնք նաև իրավական եւ քաղաքական նշանակություն ունին։ Հատկապես մարդկության թեմ կործված հանցագործություններու բարակային ճիշտ եզրույթի ընդրությունը կրնա վճռորոշ լալ։ Եղերն բարը կփնորոշե մեծ աղետ կամ ողբերգություն, արտահայտելով ժողովրդի գրած ցավն ու գորուստը, սակայն իրավական առումով չի սահմաներ հանցագործության բնույթն ու պատասխանատվությունը։ Իսկ ցեղասպանություն եզրույթը միջազգային իրավունքի հստակ սահմանված հասկացություն է, որ կմատնանշե գազམ་ագերբված հանցագործությունը, մեղավորներու պատասխանատվությունն ու անոր իրավական հետևանքները։ Անոր ճանաչումը կապված է արդարության, պատասխանատվության եւ պատմական ճշմարտության հաստատման հետ։ Ուստի հայ ժողովրդին թեմ կործված հանցագործության բարակային ցեղասպանություն եզրույթի կործածությունը միայն լեզվական ընդրություն չէ, այլ իրավական ու բարոյական դիրքորոշում, որ կնպաստի պատմական արդարության վերականգնման։ Հայկական կորքագործության բացառիկ նմուշներն մեկը շուրջ 160 տարվան պատմություն ունեցող վահանակորքը ոչ միայն գեղարվեստական արժեք ունի, այլ նաև կպատմի հուզիչ մարդկային պատմությունը։ Կորքը ստեղծված է Արևմտյան Հայաստանի մեջ եւ սերունդ փոխանցված որպես ընտանեկան արժեք։ Հայրու ցեղասպանության տարիներուն մայրը զայն բաժնած է իր երկու դուստրերուն միջև, ըսելով, որ կորքը պիտի պաշտպանի զիրենք եւ օրը դարձյալ պիտի միավորե։ Շուրջ 52 տարի անց քույրերը պատահաբար հանդիպեցան Նյու Յորքի հայկական եկեղեցիի մեջ եւ վերամիացուցին նաեւ կորքի երկու բաժինները, որոնք կես տար շարունակ առանցին պահպանված էին։ Այսօր վահանակորքը կցուցադրվի Երևանի Մեկերյան Կարպետ տանկարանին մեջ որպես հայ ժողովրդի դոգունության, ընտանեկան արժեքներու եւ ցեղասպանությունը վերապրածներու աննգուն կամքին խորհրդանիշ։ Անոր պատմությունը կհիշեցնե, որ նույնիսկ ամենաձանր փորձություններուն մեջ կարելի է պահպանել հույսը, հիշողությունը եւ վերականգնել գործվածը։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։